Մարտիրոսյան, Հայաստանում նոր էներգա միջուկային էներգա բլոկ կառուցելու հարցով միջ գերեզմանական հանձնաժողով է ստեղծվել։ Այս պահին ինչ կարող է տեղեկություններ փոխանցել։ Հայտնի է նաև, որ Հայաստանը բանակցում է եւ ռուսական եւ ամերիկյան կողմերի հետ ֆինանսական միջոցներ ներգրավելու համար։ Ինչ կարող եք ասել։ Նախ ասեմ, այո, վարչապետի որոշմամբ ստեղծվել է միջգերեզմանական խումբ, որը ղեկավարում է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Հակոբ Վարդանյանը։ Խումբը ուսումնասիրությունների իրականացնում միջազգային փորձն ենք ուսումնասիրում տարբեր երկրներում ժամանակակից եւ անվտանգ ատոմակայանների կառուցումը։ Այսինքն դա ներկա պայդրությամբ մենք ուսումնասիրել ենք առայժմ ռուսական, ունենք, այսինքն աշխատանք ենք տալ ռուսական ընկերությունների հետ, մասնապես Ռոսատոմ պետկորպորացիայի հետ։ Հիմա աշխատանք ենք տանում տարբեր երկրների, դա կարող լինի ամերիկյան, այսինքն դիզայնի, կարող լինի կորեայի դիզայնի եւ ֆրանսիական դիզայնի, այսինքն զուգահեռ աշխատանք ենք տանում, որպեսզի ընտրություն կատարենք այդ էներգաբլոկների, ընտրությունը կատարվելու է, որ լինի ժամանակակից, ընտրությունը լինելու է, որ տեսապես հիմնավորված լինի։ Հակապատասխան չկա, որևէ կոմենտարներս առավելություն չկա։ Հա, խումբը հենց դա է որոշելու, այսինքն պետք է լինի նախ, պետք է բավարարի մեր պահանջներին, մեր արկա հզորություններին, ինչա մեզ պետք էներգա համակարգում բալանսավորման համար, այսինքն մենք որպեսզի կարողանանք այդ ատոմակայանի ներդաշնակը լինի մեր էներգա համակարգի հետ, հզորությունների հետ կապված։ Խմբի որոշումը հենց դա է լինելու, որպեսզի ընտրություն կատարենք թե հզորությունների մասով, թե տնտեսապես շարունակության։ Եվ իհարկե ամենակարևոր բաղադրիչը լինելու է անվտանգությունը։ Վերջերս Սոչիում Ռուսաստանի վարչապետը, նաև Նիկոլ Փաշինյանը, հանդիպման ժամանակ, որին ներկայ էր նաև Ռոսատոմի ներկայացուցիչը, առաջարկեց խումբը գնալ Ռուսաստան եւ քննարկել, այսպես ասած, նոր էներգաբլոկի կառուցման հարցը։ Արդյոք այս դեպքում, որ մասնագետներն ասում են, որ 1200 մեգավատանոց բլոկը Հայաստանի համար, այսպես ասած, բավականին մեծ է եւ նախընտրել են ավելի փոքր, այսպես հզորությամբ էներգաբլոկները, նախ քննարկում կա, այսինքն Ռուսաստան պատվիրակություն ուղարկել Ռոսատոմի հետ քննարկումներ անել, թե նաեւ այս հանձնաժողովի շրջանակներում են այդ հարցը քննարկում։ Տեսեք, մինչ ծեր ասածը ասեմ, որ 1200 մեգավատին, ես որպես շահագործող կազմակերպության ղեկավար գլխավոր տնօրեն ասեմ, որ այդ որոշումը պետք է կայացնեն միասնական, այսինքն օպերատորը պետք է, եւ նոր կայանը իր մեջ ներառում է 100 տարվա կյանք, ասենք ասենք, երբ որ ինքը կառուցվի, ինքը պետք է 100 տարի շահագործվի, 60 եւ 60 տարի իր շահագործման ժամկետն է ռուսականի դիզայնի, եթե տենց վերցնենք, եւ 20-20 տարով երկարացումների փուլն, այսինքն 100 տարվա։ Մենք պետք է նաեւ հասկանանք մենք ինչ հզորություններ ենք ունենալու 20-30-40 տարի հետո, որպեսզի ճիշտ ընտրություն կատարենք։ Այո, այս պայդրությամբ մենք շահագործում ենք մեր ատոմային ռեակտորը, եթե ասենք վերցնենք 400 մեգավատ հզորությունը, 440 մեգավատ հզորությամբ արտադրանք ենք մենք տալի էներգա համակարգ, եւ սա այս պահին բավարար է, կարծես թե։ Ինչի է բավարար, որտեվ անվտանգության տեսանկյունից էլ ելնելով, չի կարա միայն ատոմակայանը լինի միակը եւ բավարարի ամբողջ, այսինքն պետության կարիքները, ասենք ասենք, պետք է լինեն փոխարինող հզորություններ, եւ դա ինչի է արվում, անվտանգություն որպեսի համակարգի ճիշտ աշխատանքի համար կանգի դեպքում կայանի, կայաններից մեկի, որպեսի մյուս կայանները կարողանան ապահովեն բնականոն էներգա մատակարարումը։ Եթե մենք ծախսային մասով վերցնենք, այսինքն ատոմակայանը կարող լինի 30% ամբողջ համակարգի, եւ այո, 1200 մեգավատ հզորությամբ այս պահի դրությամբ դա քննարկումների արդյունք պետք է, խումբը դրա համար էլ խումբ է ստեղծվել, եւ խումբը պետք է ուսումնասիրություններ անի համապատասխան մասնագետների հետ, եւ դա պետք է ներգրաված լինեն բացի էներգետիկ համակարգի, եւ գիտեք ներգրաված են նաեւ տարբեր ոլորտների մասնագետներ, այդում շրջակա միջավայրից եւ շրջակա միջավայրի նախարարությունից եւ ֆինանսների նախարարություն, որոնք կտան այդ գնահատականը ընթացիկ, թե տնտեսական առումով, թե հզորությունների առումով։ Պարոն Մարտիրոսյան, կներես, Թուրքիայից եւ Ադրբեջանից բարբերաբար, այսպես ասած,
կոչեր են անում կամ պահանջներ մեր ատոմակայանը փակելու մասին։ Այս մասնագետների այսպես ավելի շատ Հայաստանին էներգետիկ ռեսուրսներից զրկելու փորձ է։ Այսօր մեր ատոմակայանը անվտանգային ինչ այսպես բազա ունի եւ ինչպես կգնահատեք այդ կոչերը, դրանք ինչ նպատակ ունի։ Ես մի բան կարող եմ ասել, որ ատոմակայանը շահագործվում է եւ պարբերաբար ստուգումներ է անցնում թե ՄԱԳԱՏԵ-ի, այսինքն ատոմային էներգետիկայի միջազգային գործակալության մասնագետների ստուգայցերի, նաև շնորհիվ եւ միջուկային անվտանգության կարգավորման կոմիտեի, մեր Հայաստանի Հանրապետության միջուկային անվտանգության կարգավորման կոմիտեի մասնագետներն են ստուգումներ։ Ատոմակայանը աշխատում է անվտանգ եւ համապատասխանում է բոլոր չափորոշիչներին անվտանգության։ Այն դեֆիցիտները, որոնք ընթացքում տարբեր երկրներում նաև տեխնոլոգիաների զարգացման հետ կապված առաջանում են, դա մյուս երկրների ատոմակայաններում էլ են առաջանում, նույնպես մեր ատոմակայանում կարող են առաջանալ, մենք վերացնում ենք։ Դրա համար էլ մենք տարբեր մոդեռնիզացիաներ ենք անում, ասենց ասեմ, աշխատանքներ ենք տանում եւ շահագործման ժամկետի թե առաջի ժամկետը, երբ որ մենք արդեն հաղթահարել ենք, ներդրվել են համակարգեր համապատասխան անվտանգության, թե շահագործման ժամկետի երկարացման երկրորդ փուլում դրանք կներդրվեն։ Իսկ նաև շատ քաղաքական նպատակներ ունի։ Ես այլ ձևով չեմ կարող մեկնաբանել։ Մարտիրոսյան, վերջերս շատ քննարկվեց նաև մասնագետների կողմից ամերիկյան կողմի աջակցության մոդուլային ռեակտորների մասին, եւ օրինակ փորձագետները կարծում են, որ դա Հայաստանի էներգետիկ համակարգը ոլորտը կոչնչացնի։ Այս առումով ինչ քննարկումներ կան եւ արդյոք համաձայնություն արդեն կա, որ նրանք պետք է վերվեն Հայաստան եւ շահագործեն։ Մոդուլային ռեակտորների մասը ոչ մի համաձայնություն չկա, չկա նաև համաձայնություն մյուս տեսակի ռեակտորների մասով, ես ասեմ, դեռևս խումբն է ստեղծված եւ որոշումը նոր է եղել վարչապետի, եւ այդ առումով ընտրությունը խումբը պետք է որոշի, բայց ես ձեզ մեկ օրինակով ասեմ, որ մոդուլային ռեակտորները ունի մոդուլային տեսակի ռեակտոր շարժական ռուսական ընկերություններից մեկը, Ռոսատոմի կազմում, բայց դրանք ստացոնար չեն, այսինքն շարժակը նավի վրա է, դա իսկ մեր պահանջները ստացոնարի է։ Ամերիկյան կողմը հիմա ուսումնասիրություններ է անում եւ առաջիկայում պետք է այդ աշխատանքներն իրենք անեն, դեռևս չկա մոդուլային տեսակի ռեակտոր, որպեսզի շահագործման ընթացքում լինի, իսկ ատոմակայանների պահանջներից մեկը նաև, որ պետք է ունենանք փորձ դրա եւ շահագործման ընթացքում լինեն էլ։ Ռուսական կողմը դրա փորձը չունի, չենք նախընտրում։ Չէ, մենք չենք ասում ռուսական, ես ասած է ռուսական կողմը ունի շարժական։ Դրանք նախ մեր երկիրը, Հայաստանի Հանրապետությունը տեղակայված է սեյսմիկ գոտում, այսինքն այն կայանները, որոնք նախագծում են մի երկրում, մեր երկրի համար կարող է ընդունելի չլինեն, քանի որ սեյսմիկայի հետ կապված մենք խնդիրներ ունենք եւ աշխատանքներ եւ նախագծումը պետք է իրականացվի նաեւ ընդհանուր փորձարկումներով։ Մենք ընթացքում, քանի որ աշխատանքներ մենք պետք է կայանը 10-12 տարի հետո նոր ունենանք, եթե փորձենք մեկ կայանը փոխանենք մյուսով, այդ ժամանակ արդեն մոդուլային ռեակտորների մասին կարող ենք խոսել։ Աշխատանքային քննարկման ժամանակ այս հարցերն էին քննարկվում, թե օրակարգը ուշեր պատգամավորների հետ այսօրվա քննարկումը։ Չէ, ընթացիկ հարցեր էին ատոմակայանի շահագործման հետ կապված։ Իսկ կրկնում եմ, մոդուլային ռեակտորներ կարան լինեն, բավականին պրակտիկ է իրենք, այսինքն փորձը ցույց է տալի, որ պրակտիկ են եւ հնարավորություն կա իրենց հեշտությամբ շահագործման, հեշտությամբ ասելով կառավարման համակարգի, էլի էներգետիկ համակարգի կառավարման, քանի որ մոդուլային ռեակտորները հավաքվում են մի քանի բլոկներից, ռեակտորներից եւ յուրաքանչյուրի անջատումը այտենց խնդիրներ չի կարող առաջացնել։ Վերջին ճշտող հարցը, ՄԱԳԱՏԵ-ն վերջին անգամ էր ատոմակայանի անվտանգ լինելու մասին երբ է եզրակացություն տվել։ Ուզում ասեմ, ամենավերջին եզրակացությունը որ երբ է եղել։ Գիտեք, ՄԱԳԱՏԵ-ի ներկայացուցիչները, ատոմային էներգետիկայի միջազգային գործակալության ներկայացուցիչները, բարբերաբար այցելում են կայան եւ ստուգումները ատոմային էներգետիկայի միջազգային գործակալ ոլորտային են լինում։ Օրինակ 2 օր առաջ էլ ենք ունեցել մասնագետներ, որոնք ատոմակայանում համապատասխան ստուգումներ են։ Շեղումներ ընդհանրապես չկան, եթե տենց շեղումներ լինեն,
atomakayan uraki chi shagortsi yev en pndumnere vor mer atomakayane chi hampatasxanum inch vor anvtangayin chaphurushishnerin inch vor artanetuner davakis sut e ինչեմ անդադար ճշտում ռուսական թե ամերիկյան, որովհետև մշտապես մեր էներգետիկան համարվել է ռուսական ներդրումների այսպես ոլորտ, եւ հիմա ասում են մասնագետները, որ ամերիկյան կողմը փորձում է ներգրավել այստեղ եւ Ռուսաստանին դուրս է այսպես ասած մղել։ Ես չի ասի, որ մեր էներգետիկան համարվել է ռուսական, որովհետև տարբեր կապիտալով ընկերություններ հիմա աշխատանքներ են տանում։ Մասնագետների առումով, քանի որ խորհրդային ժամանակաշրջանում ատոմակայանը կառուցվել եւ հետ խորհրդային ժամանակաշրջանում մենք շահագործում ենք այդ, այսինքն այն դպրոցը, այո, անցել են որոշ մասնագետներ դեռևս խորհրդային ժամանակաշրջանում։ Իսկ ատոմակայանը 77 թվականից մեկը, իսկ 80-ից մյուս բլոկը շահագործում են, այսինքն մենք ունենք մասնագետներ, որոնք հենց այդ ակունքներից աշխատում են ատոմակայանում եւ բավականին պրոֆեսիոնալ են։ Այո, մասնագետների վերապատրաստման խնդիր է, նույնիսկ մյուս տեսակի բլոկի 1200 մեգավատ տեսակի բլոկի համար հզորության պահանջումը պատրաստում, վերապատրաստում եւ աշխատանքը, դա տարիների աշխատանք է, 3, 4, 5 փաստ այն է, որ այն բլոկը, որ մենք հիմա շահագործում ենք 440-ն, էլ չի արտադրվում։ Այսինքն մենք ինչ բլոկ էլ վերցնենք, էներգա բլոկ էլ, դա կլինի մոդուլային, դա կլինի թե 1200 մեգավատանից մյուս տեսակի, մենք պետք է վերապատրաստվենք, այո, եւ մեր մասնագետները դրանք պատրաստ են եւ մենք հիմա էլ իսկ երիտասարդ կադրերի հետ աշխատում ենք։ Զուգահեռ դրան տարբեր խոշոր ընկերությունների հետ, որոնք շահագործում են ատոմակայաններ, վերապատրաստման աշխատանքներ ենք տանում իրենց հետ, որպեսզի ավելի երկարաժամկետ հեռանակարային ծրագրերով կարողանանք մեր մասնագետներին վերապատրաստենք։ Այդքան։ Խնդիրը, որը մեզ համար ընդունելի կլինի գնային առաջարկով, որը հզորություններով, ամենակարևորը հարցը հզորությունների հարցն է, որ մենք կարողանանք մեր էներգահամակարգում մեր հզորությունները այսպես կոչված տեղավորենք։ Եվ ես ասացի, նորից կրկնեմ, որ ցանկացած կայան, ատոմակայան 30% անվտանգային բանից ելնելով չի կարող էներգահամակարգում ավել զբաղեցնել։ Մեր ատոմակայանն էլ 30-ից առանձին դեպքերում մինչև 40% է էներգահամակարգում արտադրանք է տալիս ընդհանուր առմամբ, բայց ուղղակի կայունությունը ապահովելու համար պետք է 30%-ը չգերազանցի։ Դրա համար իսկ մեր հանրապետությունում համապատասխան կայաններ կան, որոնք ապահովում են հիմա ատոմակայանը կոնկրետ կանգնած է վերանորոգման եւ առաջիկա օրերին կգործարկվի արդեն վերանորոգումից հետո։ Դա պլանային նորոգման աշխատանքներն են, որոնք ամեն տարի կատարում են ատոմակայանում եւ վերագործարկվում է։ Այսինքն մենք այս սպայի դրությամբ այն էլ հիմա ամռանը մենք խնդիր տեսնենք, չենք տեսնում էներգահամակարգի հետ, քանի որ մենք կարողանում ենք մեր մյուս կայանների շնորհիվ ապահովել մեր անխափան էներգա մատակարարումը։ Իսկ հետագայում տարիների ընթացքը ոնց ցույց կտա, զարգացումը տնտեսության ոնց կլինի, հնարավոր հեռանկարային ծրագրեր, այդում էլեկտրաէներգիայի վաճառքի, հարևան պետություններին մատակարարման, որոնք ստացվի, կարող ենք մտածել նաև իհարկե հեռանկարում նաև արտահանման։ Արտահանումը նաև հիմա էլ ենք, գիտեք, արտ էլեկտրաէներգիայի արտահանում իրականացնում ենք, բայց հեռանկարային ծրագրերը, որոնք կլինեն հարևան պետությունների հետ, թույլ կտան կազմել այն հզորությունները, այն բալանսը, որը թույլ կտա նաև կատարել ընտրություն ատոմակայանների էներգաբլոկների մեջ։ Ոչ արտադրող պետությունների, ես պետությունների մասին չեմ խոսում դեռ, էներգաբլոկների հզորության մեջ, հզորություն տեղավորվող արժեք եւ անվտանգություն գերակային, արժեքը վերջնական արդեն բանն է եւ դրանով իսկ որոշում կկայացնի։ Կարա լինի ռուսական, կարա լինի ամերիկյան դիզայնի, կարա լինի ֆրանսիական, կորեական։ Մենք զուգահեռ իմ աշխատանքային խումբը տանումա հիմա ուսումնասիրություններ թե ռուսականի, թե ամերիկյանի եւ առաջիկայում կորեայի եւ ֆրանսիական դիզայնի ռեակտորների հնարավոր ընտրության շուրջ։ Մոտ ապագայում, ասես, երբ եք նախատեսում, որ հնարավոր է Հայաստանում այսպես նոր ռեակտորի
ինչ-որ այսպես գործընթացը սկսի, առաջիկա ծրագրերը 1 տարի կամ 2 տարի, կա այդպես ժամկետ։ Մենք մի ժամկետ ունենք, ատոմակայանը մինչև 26 թվականն է շահագործվում, այսինքն դա շահագործման ժամկետի երկարացում պետք է ունենան 26 թվականից եւս 10 տարով 36, հիմա նախաձեռնել ենք կառավարության որոշում շահագործման ժամկետի երկարացման երկրորդ փուլի համար, եւ մենք նախատեսում ենք նոր ատոմակայանի որպես շահագործող կազմակերպում, դա մեր ցանկությունն է, որ ունենանք փոխարինող հզորություն, այսինքն այս կայանի շահագործման ժամկետի ավարտին, դա մոտավոր նախնականով նշեցի 36 թվականն է, կարա ինչ-ինչ հանգամանքներով նաև երկարացվի եւս մի քանի տարով, դա մոտավոր 36-ից 40 թվականներն է, որ արդեն իսկ այդ ժամանակ պատրաստելին նոր ատոմականը, եթե նմանատիպ որոշում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից կընդունվի։ Բավականին ասեմ, դա ինքը իրանով մեծ նախագիծ է, պետության համար շատ կարևոր, տնտեսության համար, նաև ռազմավարական նշանակություն ունի իր մեջ պարունակումը ատոմակայանի նոր կառուցման, նաև ինչու՞ չէ, ես ուզենամ նաև սոցիալական խնդիր է, ատոմակայանում աշխատում են շուրջ 1600 մասնագետներ, և իրոք եզակի պետություններն են, որ ունեն իրենք կարողանում են իրենց կայանը շահագործեն։ Ես ձեզ ասեմ, որ մենք ունենք բավականին որակյալ, լավ ու պատրաստված մասնագետներ, որոնք պահանջված են ոչ միայն Հայաստանում, նաև արտերկրում։ Մեր աշխատողները շատերը աշխատում են թե ռուսական կայաններում, թե եվրոպական կայաններում, ընդ որում զբաղեցնում են ղեկավար պաշտոններ, այսինքն են փորձը գիտելիքները, որոնք իրենք ձեռք են բերել Հայաստանում տարիների ընթացքում, թույլ է տալիս իրենց աշխատել առաջատար պետությունների ատոմակայաններում, այդ թվում նաև եվրոպական և ՄԱԳԱՏԵ-ում։